Հայցարում CBC FM-ի նորությունների թողարկումն է խոսափողը մոտը Նիգար Ջամալը։ Բաքվում անցկացվում է չմիավորման շարժման կոնտակտային խմբի COVID-19 դեմ պայքարի գագաթան ժողովը։ Գագաթան ժողովին մասնակցում են մոտ 70 երկրների պետությունների և կառավարությունների ղեկավարներ, 5 երկրների նախագահներ, այդ թվում մի շարք երկրների փոխնախագահներ, վարչապետներ, տարբեր երկրների բարձրաստիճան ներկայացուցիչներ, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների ղեկավարներ, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77 նստաշրջանի նախագահը, զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղարը, միգրացիայի միջազգային կազմակերպության գլխավոր տնօրենը, Ժնևու ՄԱԿ-ի գրասենյակի գլխավոր տնօրենը, Հնդասական համագործակցության կազմակերպության գլխավոր քարտուղարը, ինչպես նաև նախարարներ, փոխնախարարներ, դեսպաներ եւ այլը։ Բարձրաստիճան ներկայացուցիչների մասնակցությունը եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ Ադրբեջանը կարևոր ներդրում ունի կազմակերպության գործնեության մեջ։ Ադրբեջանը երթական անգամ կարևոր նիստ կազմում, որում քննարկվում են գլոբալ հարցը, ինչը բազմակողմանիության եւ համաշխարհային համերաշխության դրսեւորում է։ Չմիավորման շարժման COVID-19 դեմ պայքարի կոնտակտային խմբի գագաթան ժողովին ելույթ ունեցող Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ որպես չմիավորման շարժման նախագահը մեր նպատակն է պաշտպանել արդարությունը և միջազգային իրավունքը։ Պետության ղեկավարը նշել է, որ համավարակի սկզբից անմիջապես հետո չմիավորման շարժումը հանդես է եկել մոբիլիզացնել համաշխարհային ջանքերը COVID-19 նակազդերու համար նախաձեռնությամբ։ Ադրբեջանը վճռականորեն աջակցում է չմիավորման շարժման ինստիտուցիոնալ զարգացման, այս մասին ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը մարտի 2-ին Բաքվում COVID-19 դեմ պայքարի չմիավորման շարժման կոնտակտային խմբի գագաթան ժողովում ունեցած ելույթում։ Ընդգծելով, որ Ադրբեջանի նախաձեռնությամբ ստեղծվել են խորհրդանական ցանցը և չմիավորման շարժման երիտասարդական կազմակերպությունը, պետության ղեկավարը ասել է. «Մեր նպատակն է կառուցել ինստիտուցիոնալ ճկունություն և հաջող ժառանգություն թողնել չմիավորման շարժման այն անդամներին, համար, ովքեր կստանձնեն նախագահությունը Ադրբեջանից հետո»։ Միջազգային առաջատար կազմակերպությունների որոշումները կամ չեն կատարվում, կամ կիրառվում են ընտրովի մոտեցում և երկայնքի ստանդարտներ։ Այս մասին ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Բաքվում COVID-19 դեմ պայքարի չմիավորման շարժման կոնտակտային խմբի գագաթան ժողովում ունեցած ելույթում։ Պետության ղեկավարը նշել է, որ գնալով ավելանում են ինքնիշխանության և տարածքային ամբողջականության խախտման պետությունների ներքին գործերի միջամտելու դեպքերը։ Համավարակի դեմ պայքարի գլոբալ ջանքերը մոբիլիզացնելու առաջնորդությունը եւս մեկ անգամ ցույց տվեց շարժման ազդեցությունը պատասխանատվությունը, այս մասին ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Բաքվում COVID-19 դեմ պայքարի չմիավորման շարժման կոնտակտային խմբի գագաթան ժողովում ունեցած ելույթում։ Ադրբեջանը կորոնավիրուսի հետ կապված ֆինանսական մարդասիրական աջակցություն է ցուցաբերել ավելի քան 80 երկրների, որոնց մեծ մասը չմիավորման շարժման մեր ընտանիքի անդամներն են, երկողմ ուղիներով կամ առողջապահության համաշխարհային կազմակերպության միջոցով Հոսովան գծել է պետության ղեկավարը։ Փետրվարի 6-ին Թուրքիայում տեղի ունեցած սարսափելի երկրաշարժից հետո եղբայրական Ադրբեջանը առաջին օգնության հասավ։ Այս խոսքերը լրագրողներին տված հարցազրույցում ասել է մեր երկրում Թուրքիայի դեսպան Ջահիթ Բախչան։ Արդեն 22 օր ինչ ադրբեջանցի փրկարարները գիշեր ցերեկ որոնահափրկարական աշխատանքներ են կատարում երկրաշարժի շրջաններում։ Թուրքիա ուղարկված ամենամեծ որոնահափրկարական ուժերը եղել են եղբայրական Ադրբեջանից և նրանք շենքերի տակից դուրս են բերել մեծ թվով քաղաքացիների։ Միաժամանակ նրանք բուժել են դաշտային հոսպիտալ։ Ադրբեջանը ինքնաթիռով երկրաշարժի շրջանների ուղարկել ոչ միայն փրկարարներ, այլև տեխնիկական պարագաներ, գեներատորներ, վրաններ, ջերուցիչներ եւ այլը։ Շնորհակալություն ենք հայտնում երկրաշարժի գոտում գործնեություն ծավալող մեր բոլոր եղբայրներին։ Մենք միմյանց կողքին ենք եղել պատմության տարբեր ժամանակաշրջաններում, ուրախության եւ տխրության ժամանակ։ Եվ մեր այս տխուր օրը Ադրբեջանի պետությունը ժողովուրդը առաջին րոպեներից եղան Թուրքիայի կողքին, նշել է դեսպանը։ Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական շրջանում օգտակար հանածոների հանքավարիերի ապօրինի շահգործման դեմ Խանքենդի Լաչան ճանապարհին բողոքի ակցիան շարունակվում է արդեն 81-րդ օր։ Գիշերային ակցիայի անցկացման վայրում, որտեղ բարձր մակարդակով պահպանում են անվտանգության կանոնները, միջադեպեր չեն գրանցվել։ Ինչպես միշտ, այսօր առավոտյան ցուցարարները օրը սկսել են ադրբեջանի օրհներգի կատարմամբ։ Միևնույն ժամանակ երկու ակտիվիստները ճանապարհի երկու կողմերում ադրբեջաններին, ռուսերին և անգլերեն լեզուներով գրված պաստառներ են ցուցադրում և վանկարկում են քարքախոսներ չխոչընդոտելով երթևեկությանը։
Շախաղակում ծովյումակերևույթից 1406 մետր բարձրության վրա 0.8 հեկտար տարածքում կառուցվում է երկու մասից բաղկացած կենտրոնական ջրամբար, յուրաքանչյուրը 1000 խորանարդ մետր տարողությամբ։ Այս մասին ասել է Ազերսու բազմաշենտիրական ընկերության հասարակայնության հետ կապերի բաժնի ղեկավար Անար Ջաբրայելին։ Նրա խոսքով ջրամբարը շահագործման կանձնվի այս տարի։ Զարիսլիի ամբարդակում հավաքված ջուրը մղվելու է դիպայիս ջրամբար, իսկ այնտեղից ինքնահոս կհասնի քաղաքային ցանց։ Ջրամբարի արժանապատվությունը այն է, որ հոսանքազրկման պոմպի խափանման դեպքում դա չի ազդի Շուշայի ջրամատակարարման վրա։ Դրանից հետո շահագործման կանձնվի ևս մեկ ջրամբար։ Եմենք կսկսենք քաղաքի ջրամատակարարման ցանցի վերակառուցում, ասել է Անար Ջաբրայելին։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի Թերակղզում սպասվում է փոփոխական անապատմություն, հիմնականում առանց ձեղումների եղանակ։ Գիշերը ժամանակաժամանակ սպասվում է հյուսիսային մետեոքամուրջ գնացում։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 3-6, ցերեկը 10-15 աստիճան։ Հյուսիսային և արևմտյան շրջաններում հիմնականում կդիտվի ձեղումներ, իսկ լեռնային շրջաններում ձյուն։ Առանձին վայրերում ժամանակաժամանակ սպասվում է քամուրջ գնացում։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 3-7, ցերեկը 15-20 աստիճան։ Լեռնային գիշերը 2 աստիճան սրտից մինչև 3 աստիճանտակություն, ցերեկը 5-10 աստիճանտակություն։ Շուշա, Խոջալու, Խոջավենդ, Խանկենդիում սպասվում է 9-14, Աղդամ, Ֆիզուլիում 14-16, Ջեբրայել, Զանգիլան, Գուբատլիում 10-14 աստիճանտակություն, Լաչինում և Քելբաջարում 1 աստիճան սրտից մինչև 2 աստիճանտակություն։ Արյուն 2 ու 7 FM